Фортуная этом лятвичан жаме я санет капетиан эмбарефтес ванадори тон тасакан зергат мантрагире караваутиан рекаварие мюзнер катушнерик наркмасаганине. Лорумас кентрон патрас медарна лайн калакнерит ворок калгана вели еркар пахельс босашачикин. Лернадахукаин хамалирит минчев ханкаин жирис босаги учопанухи. Флорти зергат манухинера хетеслете урвагат фумен. Темай вераберял молоракин харцазрицет вел лорумас петар турналбандианем. Орея Раджастани Харапетян Варчапет Карен Карапетян Етандипмане Лору Марспет Артур Налбандиана Каравальтян Хекаварин Энергоцрель Лору Марзи Социал Тонтасакан Заргацман Химнахантижнере. Каин Нахапет Стервац Хазнараканнер Марзелум Барсацвац Харцер Воронц Энтацки Масин Марспетнере Парберабар Зекуцумен Хайстани Харапетян Варчапет Карен Карапетянин. Ев Варчапети Етхенс Айт Хандипума Капфацер, Хазнара Каннери, Ев Катарвац Ашхатанхнери Массин, Неркацвеци, Наев Кисамякаин Хашвет Вучун, Марзи Социалтан Тесакан Вичаки Массин, Ихарке Каин Нор Хазнара Каннери Варчапети Когмиц, Наев Хазнара Каннери Вор Пулумен, Ев Инч Авартакан Варчун Куненак. Варчапет Карапетяни гхаворутям караварутюнун тэхи унецац хортакутян эл кыннаркво харцри твум наев ванадзори тонтасакан заргацман арынчво харцернэйн. Андрадарналов ванадзори заргацмана караварутян хэкавары караварэл э кхагаки заргацман угутям конкрет зрагдэри ираканацума айт твум ентакаруцвацкнэри заргацман спасашэчутян хэтанман угутюннэров. Ванадзори гхавор чартарапети ашхатанкайн оракаркум арачнэйн нэ караварутян хэкавари хазнаракана. Хамакаркчин эл спасашэчикин авэли еркар жаманаков ванадзорун пахэлу хэра Караин Угинера. Суренабовьян Насуме, Цирагрим Шакман, Хамара Рачин Хертину Сумнасирвеле, Кагаки Кагакашина Канхнарабо Тюнер, Нуказ Мавел, Спасаша Джутян, Заргацман, Хатагагиц, Форниш Мечнера Руме, Чопан Угин, Лерна Дахукаин, Хамалире, Евоч Мяйн. Чопан Угин, Зукар, Найвана Цори Кирче, Ищан Барниров, Тошниме Арох Чаран, Марза Даште, Нерарвация Аранский Меч, это Архестакан Лечери Каскад. Зугардран, Индерна Кировакан Хюраноце, Маснаворнерне, Хетне и Некатиунем, Ев, Хетакскиш, Карапашкаш, Нахкин, Арапня Фоцвор, Вериан Ванецинг, Чаштабет Бошиан и Патвин, Такаворанисти Хетмиасин, Импездарна Кайлуги, из Такаворанисти Ворпес, Патма Шакутайн Аркело Ценавай, из Тангаран Кунена, Хамалири Хетмиасин, Пенаканабар, из Хошор Церагрери, Ирен Цеткбен, Атен Маснавор Нердрумне. Церагри Хамар Ксанит Ксанинг миллион доллар Нердрумен Ражешт, Пайцам Бочакан, Нахагцеру Неналу Хамар Жаманакеле, Пет Парзабану, Артур Налбантиана, Умеч Перун, Варчапети Хазнаракане, Айне, Сксель Мипохотит, Караваутян Хекаварнель Патрастакаме. Инканзам Патрасте и Шорджапати Мартканс, Хравирель, Ворпес Иринг, Нунпес Ванаджурум Нердрум Катарен, Ишпес Наев Гюмрюм, Гюмрюм Майт Порцека. И в Менг Арачикаю Мартен Кахайтаренг, Ванаджурум, Ерпенг Мекнар Каталу, Воротев Норичам Керкенум, Нахагцере Дер Кеннарман Пулум Калинен, Базмен Кашхатанкнере Ксенг. Нахнакан интерфац поготсне лори ханкаин журтанох ухин клини. Тарат кэкбарэ каркфи хангсти годинер кстэгцвен гетти харэванутям. Инч вэрабэр мэчопан ухун чорс кайяран похэлов сбосашэрчикэ кэхасни маймэхи гагат. Вортэгицэл карогэ ичнэл ванадзори кирч Артек Чамбари мод. Цирагри шахутайн масо финансакан мшакум эарвэл нэманати вэрлутюцюн уни наев лэрна дахукаин хамалире. Воро кунэна дахукнэри варцуйтиц минчэв арохчарану сахадашт. Дер хортайн чантайнерит, ахтен метац вазер, воркакес хат вазер, иш аранзиновекнев, чамбарнер, санатория, марзадаш, лечер, это лернадавкан хамале, и сам вохчук тара ми меч шахта, туристакан, у нас инк туристака, интадринг ньош. Мьян Чопанугов, Барсана, Дахуковишни, Уча Хокниц, Андрена, Гнамер Карт. Это синхронный базматив компонент, ворписи Егворин, Каругана, Гоне, Михани, Орс, Багаснер, и в нас технолог, Бнаканабар, Артен, Катарме, Цахсер, и Хетес, Белов, Тантесакан, эффект, Каракизар, Газма.
Քաղաքի զարգացման այս ծրագրի վրա աշխատել են Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության բաժնի ճարտարապետները, ճարտարապետության շինարարության Հայաստանի ազգային համասարանի Լորեցի ուսանող ճարտարապետները։ Վանաձորը այցելել նաև իտալացի ճարտարապետների խումբ, ովքեր պատրաստ են նաև իրենց փորձը փոխանցել քաղաքաշինական լուծումներ առաջարկող փաթեթի կազմման աշխատանքներում։ Շատ կարճ ժամանակում, ամսի 28-ը հանձնարարել է, որ ներկայացնեն նախնական իրենց ծրագիրը և Վանաձորի համար լրացուցիչ քննարկում կլինի, թե մեկնարկը երբ ենք տալու։ Կառավարության ղեկավարը Տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը հանձնարարել է Հայաստանի զարգացման հիմնադրամի ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի և քաղաքի կառավարիչների հետ հնարավորինս սեմ ժամկետում ավարտին հասցնել քաղաքի զարգացման նախագիծը, հաշվի առնելով Վանաձորի առավելություններն ու ներուժը, այդ թվում զբոսաշրջային պոտենցիալը։ Այսպիսով նախկին արդյունաբերական հսկան զարգացման նոր փուլ է մտնում։ Կառավարության աջակցությամբ ու մարզպետի հետևողականության շնորհիվ նոր տեսանկյունից կներկանա հանրապետության երրորդ քաղաքը։ Լավագույն արժեքների նոր շունչ տալով կստեղծվի ժամանակակից լուծում, իսկ առաջին քայլերն արդեն արվում են։ Հավատում եմ, որ այս ծրագիրը, Վանաձորի զարգացման ծրագիրը կյանքի կոչելուց հետո Վանաձորը ավելի կաշխուժանա, Վանաձորը իրոք կդառնա մարզկենտրոն, որտեղ աշխատանքները արդեն իսկ սկսված են և մենք տեսնում ենք։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզում միանգամից երկու նախակրթարան շահագործման հանձնվեց, եւս երկուսը փոքրիկների արջեւիջ դռները կբացի մի քանի օրից։ Տոնական օրը Լոռիում են եղել տարածքային կառավարման եւ զարգացման ու կրթության եւ գիտության փոխնախարարները։ Մանրամասները ռեպորտաժում։ Ահնիձորցի Միլենան մարզի ղեկավարին առաջինն է ցույց տալիս գյուղի նորակառույց մանկապարտեզում իր եւ իր ընկերների համար նախատեսված խաղալիքները։ Հոգալային երեխաների կրթական կարիքներ, ովքեր բնակվում են հեռավոր գյուղական վայրերում, որտեղ առկա կամ հասանելի չեն պետական նախադպրոցական կրթական հաստատությունները։ Կառավարության և ՅՈՒՆԻՍԵՖ-ի միջև կնքված 2016-2020 թվականների համագործակցության պայմանագրի շրջանակներում գործող մոդելի նպատակն է։ Առաջին նախակրթարանը բացվում է Ահնիձորում, որտեղ նոր ուսումնական տարում 8 սան կստանա նախադպրոցական գիտելիքներ։ 1 2 Հետո 6 Ահնիձորցիները կարևորում են հաստատության ստեղծումը գյուղում, ընդգծում, որ երկու տասնյակից ավելի իրենց երեխաները նախադպրոցական պայմաններ չեն տեսել։ Անպայման տարբերում է, որովհետև ինքը ավելի ազատ ազգում, իրան չկաշկանդվում։ Գիքորի տան քաղաք, որ նստել վերկենալ սովորի, չէ՞։ Այս երեխեքը մանկապարտեզում նստել վերկենալ են սովորում, դպրոցին նախապատրաստում են, գոնե դպրոցում նստելու ձևը իմանում են, արտասանել, ասենք տարաճանաչ կամ հաշվել, իմանան այդ բոլորը։ Տասնյակ տարիներ մարզի մարզամայքում ևս նախակրթարան չի եղել, այստեղ էլ մեծ ոգևորությամբ են խոսում արդեն գործող կառույցի կարևորության մասին։ Մարզեցի 16-ան հասցրել է հաշվել սովորել տարբեր տարվա եղանակներն ու գույները։ Սա կարմինա, սա կանաչնա, սա դեղին։ Երեխաները գիտեն գույները արդեն, իրենք կենթանիները վայրի և ընտանի տարբերում են, մրգեր, բանջարեղեններ, դրանք արդեն հասցրել ենք սովորել։ Մանկապարտեզը շատ կարևոր է երեխաների կյանքում, նրանք թե գիտելիքներ են ձեռք բերում, թե փորձ, որպես արդեն դպրոց հաճախելու ռեժիմին ծանոթանում։ 2017 թվականի մայիսին ՅՈՒՆԻՍԵՖ-ը համայնքների ֆինանսիստների միավորման քայլ առ քայլ բարեգործական հիմնադրամի և Թումանյանի բազմաբնակավայր խոշորացված համայնքի հետ ստորագրեց փոխմբռնման հուշագիր։ Հեռավոր բնակավայրերում այլընտրանքային նախադպրոցական կրթական ծառայությունների մշակման և իրականացման վերաբերյալ հուշագրի շրջանակներում նախատեսվում էր համայնքի 4 բնակավայրերում Ահնիձոր, Մարտ, Շամուտ և Աթան նախադպրոցական կրթական ծառայությունների բացումը։ Այսօր ծրագիրն արդեն իրականություն է։ Ծրագիրը կյանքի չէր կոչվի, եթե պատրաստակամ չլինեին տարածքային կառավարման և զարգացման նախարարությունն ու Լոռու մարզպետարանը, ասում է Մանկի մանկական հիմնադրամի Հայաստանյան ծրագրերի ղեկավարը։ Գյուղական համայնքների երեխաները հիմնականում զրկված են լինում այն ծառայությունները ստանալու հնարավորությունից, որոնք կան քաղաքներում։ Այդ պատճառով մենք խիստ կարևորում ենք լեռնային հեռավոր համայնքների երեխաների համար նախադպրոցական կրթության հնարավորություններ ստեղծելու գործը, և հրաշալի է, որ ինչպես նախարարությունը, այնպես էլ մարզպետարանը պատրաստակամ են ու աջակցող։
Խոշորացված համայնքում կառավարության եւ միջազգային կառույցների աջակցության ծրագրերը պարբերական բնույթ են կրելու, վստահեցնում են տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության պատասխանատուները։ Մարզի ղեկավարն էլ շեշտում է, որ բազմաթիվ արվելիք ծրագրերի մի մասն է սա։ Մայան հենց առաջին պիլոտներ խոշորացված համակների, մենք այժմ ունենք 18 խոշորացված համակ եւ պլյուս 34 խոշորացված համակներ նոյեմբերի 5-ին արդեն դրություն են ելնելու։ Տրամաբանությունը նաև որ խոշորացված համակներում բոլոր տեսակի միջազգային թե տեղական ներդրումները խոշորացված համակներում են լինելու, որտեղ այնտեղ այդ ներդրումը իրականացնելուց հետո այդ շահագործումը հնարավորություն է տալիս արդեն խոշորացված համակի բյուջեին այդ պահպանելու, շահագործելու, զարգացնելու։ Եվ գաղափարը դա եղել, որ խոշորացված Թումանյան համայնքում, որտեղ նույնիսկ երազել չէին կարող, հիմա մենք ունենք այս լուսավոր կետերը, որ մեր փոքրիկները, գյուղի փոքրիկները հաճախում են։ Պատկասով մարս ավելի խոշոր գյուղ ունելով հանդերձ արդեն 18 երեխա հաճախում է և ավելի այս պրոցեսը մարդկանց հույս կտա, որպեսզի իրենք գյուղին կապվեն, իրենց երեխեք եթե գյուղում կրթվում են, փոքրիկ երեխաները այդ կրթական ծրագրով անցնում են, արդեն դա ծնողի համար ամենակարևոր բանն է, իրենք գյուղին կապվելու ավելի մեծ շանս է տալիս դա։ Կառավարության այսօր գերակայությունից է գյուղական նաև դպրոցների և գյուղերում կրթության հավասար հասանելի կրթության ապահովումը։ Երկրորդ կառավարական կետերից մեկը, որը ևս կրթության ծրագրից է բխում, դա նախապատրաստել երեխաներին դպրոցական կրթությանը։ Եվ 5-ից 6 տարեկան երեխաները, այդ նախադպրոցական տարիքի երեխաները շատ կարևոր է, որպեսզի հաճախեն խմբային նման կազմակերպություններ, այդ կրթական ծրագրով պատրաստվեն դպրոցին, որը թույլ կտա շատ ավելի հեշտ և դյուրին ապահովել մուտքը դեպի դպրոց և դրանովից բարձրացնել նաև արդյունավետությունը դպրոցական կրթության։ Խոշորացված համայնքներում այսքանով մեր ծրագրերը բնականաբար չեն ավարտվում և ամփոփվում, մենք ծրագրերի ընդամենը սկիզբն ենք դրել և այնինչ խոշորացման ընթացքում միջև ընտրությունները մենք խոստացել էինք, փորձում ենք իրականություն դարձնել, հատկապես բոլորը շատ լավ գիտակցում ենք, որ խոշորացումը ինքնանպատակ չի եղել և խոշորացումը արվել է կոնկրետ տվյալ համայնքի բնակիչների համար, որպեսի ծառայությունների ծավալները մատուցվող մեծանա։ Եվ այս այն շատ կարևոր մի ծրագրերից է, որ համայնքը փորձելու է նոր ծառայություններ մատուցել իր բնակիչներին, իր համայնքի երեխաներին։ Այնինչ երբևիցե այս համայնքներում չի եղել և մանկապարտեզը ինձ համար որպես կրթական ամենակարևորագույն ծրագրերից մեկը շատ կարևոր է և այսօր մենք իրականություն դարձրեցինք։ Ահնիձորցի ու մարցեցի սաներին Յունիսեֆի կողմից նաև նվերներ հանձնվեցին, հյուրերն էլ շրջեցին հաստատություններում, ծանոթացան ստեղծված պայմաններին ու բարիերթ մաղթեցին արդեն նախակրթարաններ հաճախող մոտ կորի սաներին։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավաքյան, Մոլորակ, Մարց, Ահնիձոր։ Թումանյան աշխարհում վերաբացվել է Միկոյանների տուն-թանգարանը, այն զբոսաշրջիկների առջև դռները բացել է նոր ասելիքով։ Վերաբացվեց Միկոյան եղբայրների տուն-թանգարանը։ Աշխարհահռչակ ավիոկոնստրուկտոր եղբայրների տուն-թանգարանը վերջին մի քանի տարվա ընթացքում վերանորոգվել ու այցելուներին է ներկայանում արդեն նոր և թարմացված ցուցանմուշներով։ Թանգարանը 3 տարի ժամկետով վարձակալության է տրվել միջազգային կազմակերպությանը, որի ներդրումների շնորհիվ էլ իրականացվել են վերանորոգման աշխատանքները։ Այսօր մենք վերաբացում ենք այդ թանգարանը։ Եթե դուք տեսնեք, արդեն փոխվել է ներքին կահավորումը, արդեն ինֆորմացիան մի քանի ձևով ենք մենք տրամադրում, այսինքն թանգարանը ուզում ենք դարձնենք ավելի գրակվիչ նաև զբոսաշրջիկի համար, որովհետև այս ընտանիքի պատմությունը ուղիղ կապ ունի մեր պետության զարգացման, մեր պատմության հետ։ Թանգարանի վերաբացմանը ներկա էին Արտեմ և Անաստաս Միկոյանների հարազատները, Լոռու մարզպետարանից ներկայացուցիչներ, Ալավերդու համայնքապետը, պաշտոնատար Այլանդզին և հյուրեր տարբեր համայնքներից ու երկրներից։ Միջոցառումը մեկնարկեց Միկոյանների վերջին Մի-21 ինքնաթիռի մոտ, որտեղ ներկայացվեց կատարված աշխատանքներն ու ձեռքբերումները, խոսվեց նոր վերաբացված թանգարանի հնարավորությունների մասին։ Շատ մեծ դեր ունի ինքը զբոսաշրջության զարգացման մեջ, բոլոր զբոսաշրջային գործակալությունների հետ մենք պետք է կապ հաստատենք ու իրենց միջոցով ծանոթացնենք մեր պատմության հետ։ Տուրիստական գործակալության ղեկավարները
գիտերը մի անգամ, երկու անգամ թանգարան բերելուց հետո, ու իրենց ասում են մեր ծրագրի մեջ չկա, բայց շատ հավանեցինք։ Միկայան եղբայրների տուն թանգարանը հիմնադրվել է 1971 թվականին տարածաշրջանի բնակիչներին և զբոսաշրջիկներին ներկայացնելով եղբայրների կատարած աշխատանքն ու ձեռքբերումները։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Շարունակում ենք թողարկում անկախության օրվան նվիրված միջոցառումների մեկնարկտրվելը, այսօրին ակտիվ են հատկապես դպրոցները, մասնավորապես 10-րդ ավագ դպրոցում յօրինակ նախաձեռնությամբ են հանդես եկել, Հերմինե Յավերյանն է պատմում։ Ազգային օրհներգի հնչյուններն ազդարարում են հայոց 3-րդ հանրապետության անկախության նվաճման ու հռչակման 26-րդ հոբելյանին նվիրված Վանաձորի 10-րդ ավագ դպրոցի ցերեկույթի մեկնարկը։ Օրը կրկնակի տոնական է, քանի որ աշխարհում էլ նշվում է խաղաղության օրը։ Ոչ թե պատահական համընկնությամբ, այլ իրականում եւս անկախությունը խաղաղության տենչանքի արդյունքն է, խաղաղությունը անկախության երաշխիքը։ Հայրենասիրական այսպիսի ելույթներով ներկաներին ողջունում են դպրոցի տնօրենությունն ու աշակերտները։ Իրենց հպարտության եւ գոհունակության խոսքն ասում մոտ 2 տասնամյակ առաջ հայրենագիտների պատմական ու ճակատագրական քայլի համար։ Այսօր անկախ Հայաստանի անկախությունն ընտրել որպես միակ հնարավոր կարգավիճակ և երկրի հետագա զարգացման անշեշտելի։ Հպարտ ենք, որ մենք սերունդ ունենք մեր անկախ հայրենիքի, որի երազանքների ծիրում կիզակերպով ապազան բոլորի ցանկալի լույս գալիքը մենք ենք երդելու։ Ժամանակները փոխվում են և կայուն է մնում միայն նա, ով գիտի իր ազգի պատմությունը, գիտի որտեղից է գալիս և ուր է գնում։ Ազգային այս գիտակցությունը ընտանիքից զատ ձևավորվում է նաև դպրոցում։ 10-րդ դպրոցի տնօրենի խոսքով իրենց հաստատությունում հայրենադաստիարակության բարձր մակարդակը պայմանավորված է դրված ամուր հիմքերով։ Դաստիարակության աշխատանքներ տարում են ուսումնադաստիարակության աշխատանքների գծով, հիմա խոսում են մասնագիտացված կրթական աջակցությունների գծով փող տնօրենը զբաղվում դաստիարակության աջակցության կազմակերպիչը, ռազմագիտության ուսուցիչը, պատմության ուսուցիչը, կարելի ասել ամենքը իրենց չափով հայոց լեզու, գրականության, աշխարհագրության, բոլորն էլ նպաստում են երեխաների մոտ այդ հայրենասիրության զգացմանը։ Հանդիսավոր ելույթներին հաջորդում է երաժշտական ֆլեշմոբը։ Միջոցառման մասնակիցները շարժվում են դեպի մարզահրապարակ, այստեղ արդեն ներկաներին ողջունում են ազգային երգու պարով։ Երջանկության գաղտնիքը անկախության մեջ է, իսկ անկախության գաղտնիքը խիզախության։ Անկախ ու ազատ Հայաստանի զավակները միշտ արիության օրինակ են եղել նորօրյա սերնդի համար։ Հայ զինվորը որպես անկախության ու խաղաղության պահապան ներկայացված էր նաև դպրոցականների պաստառներում։ Անկախությունն այն թանկագին գտակն է, որը մեզ նախնիները ժառանգել են տարիներ առաջ։ 10-րդ դպրոցի աշակերտները համոզված են, իրենք են նախնիների սրբազան առաքելությունը շարունակողները։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ 10-րդ դպրոցում նշել են անկախության 26-րդ տարեդարձ, ավանդույթի համաձայն այստեղ եւս ջանքեր չեն խնայել նորասելիքով հանդես գալու համար, միևնույն ժամանակ հավատարիմ են մնացել ավանդույթներին։ Ամենակարևորը դպրոցականների ռազմահայրենասիրական դաստիարակությունն է, այս իմաստով դպրոցը լավ օրինակ է։ Վաչամատինյանն է մանրամասնում։ Վանաձորի Ռաֆու անվան 19-րդ դպրոցում մեջուկով նշեցին Հայաստանի անկախության 26-րդ տարեդարձը։ Միջդպրոցական այս միջոցառմանը ներգրաված էին դպրոցի 5-ից 9-րդ դասարանների աշակերտները։ Այս միջոցառումը իսկապես շատ սպասված է եղել մեր դպրոցում, քանի որ ռազմահայրենասիրական դաստիարակությունը թիվ 19 դպրոցում բավականին բարձր հիմքերի վրա է դրված։ Մեր յուրաքանչյուր միջոցառում ունի առավելապես հայրենասիրությունը սերմանելու և երեխաների մեջ ակտիվություն հայրենիքի նկատմամբ սերմանելու մտայնություն։
Միջոցառման սկզբում հնչեց 1991 թվականի Հայաստանի անկախության հռչակագիրը, որից հետո հնչեց հազարամյա պատմություն ունեցող երկրի օրհներգը։ Այսօր արվում է դպրոցում ամեն ինչ, որպեսզի օրը դառնա ավելի տոնական, օրվա խորհուրդը մեզ բոլորիս տրամադրություն ստեղծի։ Աշակերտները միմյանց լրացներով ներկայացնում են Հայաստանի 3-րդ հանրապետության անցած դժվարին ուղին, ձեռքբերումներն ու հաջողությունները։ Փառաբանվեց հայ զինվորն ու շինարարը, մանկավարժն ու մտավորականը, ովքեր վաղվա սերնդի դասյարակողներն են։ Չորսարուրից ավել աշակերտ ունեցող դպրոցը ընգրկվել է 2018-25 թվականներին դպրոցաշինարարության ծրագրի մեջ, այստեղ կառուցվելու է նոր մասնաշենք, ինչ հնարավորություն կտա, որպեսզի ժամանակակից չափանիշներին համապատասխան մատուցվի ուսուցման ողարարկաները։ Դպրոցի նոր մասնաշենքի տիպային շենքի կառուցումը շատ հուսադրող է և կարծում եմ, որ թաղամասի բնակչության համար դա կլինի ևս մեկ ազդակ մեր դպրոցի կրթադաստիարակչական աշխատանքների որակով մակերպմանը վստահելու համար։ Վանաձոր քաղաքում մենք անց ենք կացրել անկախության օրվան նվիրված գնդական հրաձգությունից մրցումներ, որտեղ խաղարկվել է կազմակերպության խորհրդի սահմանած փոխանցիկ մրցանակը։ Ցավոք այս անգամ ձեր դպրոցը մրցանակը չշահեց, բայց պատվավոր երկրորդ տեղն է զբաղեցրել, որի համար ես շնորհավորում եմ բոլորին։ Միջոցառումը շարունակվեց նախազորակոչային և զորակոչային տարիքի երեխաների մրցաշարի նախադպրոցական մրցումներով։ Մասնակից աշակերտները իրենց ուժերը փորձեցին զենքի ոչ լրիվ քանդում հավաքում, պտտաձողի վրա ձգումներ և նռնակի նետում վարժանքներում։ Վաչա Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Blitz News Մոլորակի լրագրողական թիմից։ Մինսկի խմբի համանախագահ Շեֆերը հայտարարել է, որ Նյու Յորքում կկայանա Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Խորվաթիայում զինված ուժերը պայքարել են ջրհեղեղների դեմ, ջուրը ողողել է մոտ 1000 օբյեկտ, ըստ հիդրոմետեռայությունների ավելի ուժգին տեղումներ են սպասվում։ Եվրամիությունը որոշել է թարմացնել և ուժեղացնել կիբերանվտանգության միության ռազմավարությունը, կապված վերջին շրջանում կիբերհարձակումների հետ։ Մեխիկոյում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով հրաբուխ է արթնացել։ Հրաբխի վիճակը գնահատվում է որպես կարմիր տագնապ, ինչը ամենաբարձր մակարդակներից է։ Երկրաշարժի հետևանքով զոհվել է 145 նմար։ Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձին նվիրված Շարոն Ազնավուրի անվան մշակույթի պալատում տոնակարին համերգային ծրագրով հանդես կգա Հայաստանի Հանրապետության պետական ակադեմիական երգչախումբը ՍՍՄ ժողովրդական արտիստ պրոֆեսոր Հովանես Շագիճարի ղեկավարությամբ։ Տուրինի Յուվենտուսը Ջանլուիջի Բուֆոնի հեռանալուց հետո առաջնահերթ փոխարինող է դիտարկում Մադրիդի Ատլետիկոյի և Սլովենիայի հավաքականի դարպասապահ Յան Օբլակին։ 5 տարի ընդմիջումից հետո Հայաստանում կրկին գեղեցկության մրցույթ կանցկացվի սեպտեմբերի 24-ին Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կկայանա Miss Armenia 2017 մրցույթը, որում հաղթող ճանաչված գեղեցկուին մեր երկիրը կներկայացնի Miss աշխարհ մրցույթում։ Ֆորտունա Լոռու մարզային բացառիկ իրավունքով կհերարցակի Լա Լիգայի հերթական հանդիպումը Ռեալ Մադրիդը դեմ Բետիսի։ Դիտեք այսօր ուղիղ կեսգիշերին։ Թբիլիսիում ընթացող շախմատի աշխարհի գավաթի խաղարկության կիսաեզրափակչի առաջին դասական պարտիայում Լևոն Արոնյանը ոչ ոք չի խաղացել։ Երբ փոքր էի, պապիկս միշտ պատմում էր իմ հայրենիքի մասին, և հիմա ես այստեղ եմ Հայաստանում, Հայաստանի անկախության 26-ամյակին նվիրված համերգից առաջ լրագրողների հետ զրույցում ասել է հայտնի կոմպոզիտոր Միշել Լեգրանը։
Վերքի տոն ամենամյա փառատոնը այս տարի կանցկացվի Մարզկենտրոնում հոկտեմբերի 8-ին Վանաձորի հայքի հրապարակում վաղարավոտից կմեկնարկի գյուղատնտեսական փառատոնը։ Գերմանիայի առաջնության 5-րդ տուրում Մյունխենի Բավարիան հանդիպեց Շալկեի հետ եւ առավելության հասավ 3-0 հաշվով եւ այժմ Բունդեսլիգայի առաջատարն է։ Հայտնի է դարձել, որ Կամբոջան ընտրել է Անջելինա Ջոլիի, սկզբում նրանք սպանեցին Իմ հորը ֆիլմը Օսկար մրցանակի առաջադրման համար։ Այն մրցանակի կհավակնի լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգում։ Հայկական հեռուստապրեմիերա «Ֆորտունա լոռու մարզայինի» եթերում սեպտեմբեր 21-ին ժամը 22:55-ին կարող եք դիտել հայտնի ֆանտաստիկ ֆրանսիժի 5-րդ մասը՝ «Տրանսֆորմերները վերջին ասպետը»։ Բասկետբոլի տղամարդկանց Սլովենիայի հավաքականն առաջին անգամ նվաճել է Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Սլովենացիների մրցակիցն է եղել Սերբիայի հավաքականը։ Հրապարակվել է նոր Լարա Քրոֆտ ֆիլմի առաջին տրեյլերը Ալիսիա Վիկանդերի գլխավոր դերակատարմամբ։ Այն պատմում է պատանի Լարա Քրոֆտի մասին, որն իր առաջին գիտարշավին է մեկնում ավարտին հասցնելու հորը սկսած նա գիտական պեղումները։ Ամենայն հայոց բանաստեղ Հովհաննես Թումանյանի տուն թանգարանից մեկնարկեց Թումանյանական հեքիաթի 7-րդ տիկնիկային թատրոնների 12-րդ միջազգային փառատոնը, այն կտևի մինչև սեպտեմբերի 25-ը։ Փառատոնի անցկացման այս տարվա խորագիրն է խաղաղություն և ուրախություն մանուկներին։ Սակայն Ուրալի ընթացիկ մրցաշրջանի պաշտոնական ֆոտոսեսիան տեղի է ունեցել Եկատերինբուրգի կենտրոնում։ Ֆոտոսեսիային մասնակցել են նաև Ուրալի և Հայաստանի հավաքականի խաղացողներ Բարազդատ Հարոյանը և Էդգար Մանուչարյանը։ Ուկրաինացի հայտնի երգչուհի Նատալիա Ձենկիվը, որն առավել հայտնի է Լամակեղ ծանոնով, Թուրքիայի 7 հանավականներից մեկում խնդիրների է բախվել երիտասարդ տեսք ունենալու պատճառով։ Իրավիճակը հարթել են Լամայի երկրպագունները, որոնք ճանաչել են նրան 7 հանավականում և սկսել ինքնագրեր վերցնել նրանին։ Հայկական դասական երաժշտության կենթանի լեգենդ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը համերգային ծրագրով հանդես կգա Վանաձորում։ Կոմպոզիտորի համերգը տեղի կունենա հոկտեմբերի 1-ին Վանաձորի Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Հայաստանը ներկայացնող կեղասահորդները սեպտեմբերի 18-ից հոկտեմբերի 2-ը Գերմանիայի Օդերսպորտ քաղաքում կմասնակցեն օլիմպիական վարկանշային մրցաշարի։ Չեչնայի ղեկավար Ռամզան Կադիրովը և ռուս երգիչ Տիմոթին Գրոզնի քաղաքում Black Star Burger Araxandi ռեստորանի պաշտոնական բացման օրը միասին բուրգերներ են պատրաստել և հյուրասիրել այցելուներին։ Ամերիկյան Linkin Park rock խմբի անդամները նոր տեսահոլովակ են թողարկել, որի միջոցով հարգել են վոկալիստ Չեստեր Բիկինգթոնի հիշատակը։ Գուգարաստեմի տեղեկացնում են, որ սեպտեմբերի 23-ին Ձեռամբ Գուգարաստեմի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուրջանի կվերահոսվի Ագարակ համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցին և կմատուցվի Սուրբ պատարագ։ Բարսելոնան ցանկանում է ձեռք բերել Մանչեստեր Յունայթեդի պատանի ֆուտբոլիստ 17-ամյա հարձակվող Անխել Գոմեսին։ Գոմեսը նոր ամուտը Մանչեստեր Յունայթեդում նշել է Անգլիայի անցած առաջնության վերջին տուրի խաղում։ Նորվեստի և համաշխարհային մշակույթի ամենահայտնի դեմքերից մեկը Մերլին Մորոն ժամանակին բազմաթիվ բնակարաններ և շքեղ առանձնատներ է փոխել, սակայն երբեք չի ունեցել իր սեփական տունը։ Միայն 1962-ին է դերասանուհին տուն գնել իրից բժշկի խորհրդով, որտեղ էլ անցկացրել է կյանքի մնացած օրերը։ 2017-ին առանձնատունը վաճառվել է $7.25 միլիոն։ Լոնդոնում կայացել է բրիտանացի ռեժիսոր Մեթյու Վոնի «Քինգսման» ոսկե մատանի ֆիլմի պրեմիերան։ Հատուկ գործակալների արկածների մասին պատմող ֆիլմը դիտելու համար պրեմիերային եկել են Կլաուդիա Շիֆերը, Քայլի Մինոուգը և այլ աստղեր։ Իրանական Ռադսան Վաշամիր գրուպը Վանաձորում նոր արտադրություններ է հիմնելու։ Պլանավորվել է Վանաձորում հիմնել 2 գործարան, որոնցից մեկը արտադրելու է կոմպոզիտային բալոններ, մյուսը կարբոնի մանրաթելերի արտադրության գործարան է լինելու։ Ստեղծելու է նաև ագրոկոմպլեքս, որը կզբաղվի անաստապուծությամբ, կաթնամթերքի և բիոմթերքի արտադրությամբ։ Այս նպատակով էլ ընկերությունը նախատեսում է ներդնել ևս 20 միլիոն եվրո, արդյունքում Վանաձորում մինչև 2000 նոր աշխատատեղ կստեղծվի։ Գյումրիում Արթուր Ալեքսանյանի անվան ըմբշամարտի մարզադպրոցի վերանորոգման փոխարեն դպրոցի տարածքում կկառուցվի ամբողջությամբ նոր ըմբշամարտի կենտրոն, որը կկրի օլիմպիական չեմպիոնի անունը։ Առանձին գրքերով վերահրատարակվել են գերմանացի գրող, գրականության Նոբելյան մրցանակի դափնեկիր Հերման Հեսեի «Սիդհարթա» և Դեմիան Վեպերի հայերեն թարգմանությունները։ Հայաստան Սփյուռք 6-րդ համաժողովի շրջանակներում Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ ծագումով հայեր ծրագրի 10-ամյակի նվիրված համերգ։
Հայաստանի առողջապահության նախարությունը կազմակերպում է դասընթացներ ռադիոլոգ բժիշկների համար։ Դասավանդման համար Գերմանիայից հրավիրվել են մասնագետներ, ովքեր կաշխատեն տեղացի բժիշկների հետ։ Մեքսիկայում դպրոցի փլուզման հետևանքով զոհված երեխաների թիվը հասել է 30-ի։ Սիրիայում հնագետները պարզել են, որ այն վայրերը, որտեղից թանգարանները ստանում էին արժեքավոր խճանկարներ, արձաններ, թալանվել են։ Հնագիտական պեղումների վայրերի 80%-ը տուժել է մաքսանենգների գործողությունից։ Նոր Զելանդիայի ափերին տեղի է ունեցել 6 մագնիտուտով երկրաշարժ։ Էպիկենտրոնը գտնվում է Օքլենդ անբնակ կղզուց 256 կիլոմետր արևմուտք, օջախը 10 կիլոմետր խորությամբ։ Ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանման տարածք է տեղափոխվել 172 տրանսպորտային միջոց, որոնցից 66-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստաբ վիճակում։ Մանրամասները ոստիկանության տրամադրած տեսանյութում։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Սեպտեմբերի 11-ից 17-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները ճանապարհային ոստիկանության պահպանող հատուկ տարածք են տեղափոխել 172 տրանսպորտային միջոց, որոնցից 66-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստաբ վիճակում։ 97-ի վարորդները առանց համապատասխան փաստաթղթերի, 9 մեքենաների խլած ուսուցիչները առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված են եղել բարձր ձայնով երթևեկելու համար։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև Արչևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ վարվող 22 տրանսպորտային միջոց։ Երկու վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։ Սեպտեմբերի 11-ից 17-ն էլ մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները։ Նրանք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 60 տրանսպորտային միջոց, որոնցից 53-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստաբ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև ժամկետնան ծապա պայմանագրով 25 թաղանթապատված հողմապակիով 90 փոխարինված համարանիշերով 4 հետախուզման մեջ գտնվող 1 տրանսպորտային միջոց։ Եվ վերջում ինչ սպասել, բոլոր մանրամասները եղանակային կանխատեսումներից տեղյակ է Անի Անդրասյանը։ Իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված եմ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ու մաղթում խաղաղություն։ Եղանակի տեսության աճակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում սեպտեմբերի 21-ից 25-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան մինչև 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը 23-ից 25-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում կպահպանվի աշնան համար դեռևս բարձր ջերմաստիճանը և հիմնականում արևային եղանակը։ Սակայն ինչպես նախորդ օրերին, սեպտեմբերի 21-ին ևս բոլոր քաղաքներում և նույնիսկ Երևանում կեսօրից հետո և երեկոյան կդիտվի թեթև անպամածություն։ Այժմ ջերմաստիճան նստ քաղաքների։ Դաշիրում կանխատեսվում է 9-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Արավերդյում կպահպանվի գիշերը 15-ցերեկը 28 աստիճան տաքությունը։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 10-ից մինչև 29 աստիճան։ Ստեփանավանում կանխատեսվում է գիշերը 10-ցերեկը 25 աստիճան տաքություն։ Վանաձորում սեպտեմբերի 21-ին կդիտվի դեռևս բարձր 16-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Երևանում կգրանցվի 14-ից մինչև 33 աստիճան տաքություն։ Էվերեստը երկրագնդի ամենաբարձր լեռն է։ Այս մասին գիտեն բոլորը, բայց ամեն ինչ փոփոխվում է տարիների ընթացքում։ Երկրաբանները նոր ուսումնասիրություններ անող խումբ են կազմել Նեպալում, որպեսզի նորից չափեն Էվերեստի բարձրությունը։ Այս ամենի պատճառը 2015 թվականին տեղի ունեցած 7.8 մագնիտուդով երկրաշարժն է, որն առաջացրել էր հզոր ձնահոսք, իր հետ տանելով 18 մարդու կյանք։ Ինչից հետո էլ շատ փորձագետներ սկսեցին պնդել, որ երկրաշարժը կարող է լրջորեն փոխած լինել լեռան ֆիզիկական չափերը։ Այս ամենի հետ մեկտեղ Չինաստանը դեռևս 6 տարի առաջ էր բողոքարկել, հայտնելով, որ Էվերեստը 4 մետրով ավելի ցածր է իրականում, քան ընդունված է այն համարել։ Իսկ ես հիշեցնեմ, որ դեռևս երկրագնդի ամենաբարձր լեռանը վերագրվում է 8848 մետր բարձրություն։ Այսօր այսքանը, ցտեսություն։